Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը գրեթե մեկ ամսյա արձակուրդից հետո դարձյալ ձեզ հետ է։ Այս արձակուրդի ընթացքում Սփյուռքի ձայնի կազմակերպությամբ Արցախի Վահրամ Փափազյանի անվան տատերախումբը առաջին անգամ մեկնել էր Եվրոպա հյուրախաղերի 4 երկրներ՝ Ֆրանսիա, Բելգիա, Գերմանիա և Ավստրիա։ Այսօրվա մեր հաղորդման մեջ ուզում եմ ձեզ ներկայացնել դրվագներ այդ հյուրախաղերից։ Թատերախմբի առաջին հանգրվանը ֆրանսիական Լիոն քաղաքն էր, որտեղ խումբը ելույթ ունեցավ Դեսինի Շքեղ թատրոնում։ Դեսինի և Վիլողմանի հայ մշակութային և ազգապահպանման կենտրոնների կազմակերպությամբ, ատենապետությամբ Վազգեն Նշանյանի և Ավետիս Բազիկչյանի։ Դեսինի Շքեղ սրահում ներկայացումից առաջ խումբը հանդիպում ունեցավ քաղաքապետուհի Լաուրանս Ֆաուրայի հետ, որը ի դեպ քաջ ծանոթ էր Արցախին և եղել էր Արցախում։ Բրավո Արցախ! Ձեր առջև արցախցիներ են կանգնած, որոնք ասում են մինչև վերջին շունչը կմնան և կպահպանեն մեր հողը։ Բրավո Արցախ! Երկրորդ կանգառը Բելգիայի մայրաքաղաքն էր, այստեղ Արցախի թատրոնին հյուրընկալեց Հայտունը հայկական սրտով ու հյուրասիրությամբ և ատենապետությամբ Կարեն Թադևոսյանի։ Խումբը նաև հյուրընկալվեց Բրյուսելում Հայաստանի դեսպանատանը, դեսպան Աննա Աղաջանյանի և Բրյուսելում Արցախի ներկայացուցիչ Իրինա Բեգլարյանի հյուրասիրությամբ։ Այստեղ ներկայացումը տեղի ունեցավ Բրյուսելի Արվարձանում 500 տարվա թատրոնի Շքեղ սրահում։ Շնորհակալությանս հետ ասել սիրելիներս, մենք ձեզ Արցախ ենք բերել։ Այս մարդիկ, որ ձեր առջև կանգնած են, նրանք սոսկ դերասաններ չեն, ի դեպ 90-ամյա Արցախի թատրոնի, սրանք սոսկ արհեստավարժ դերասաններ չեն, նրանք ամեն մեկը Արցախից մի կտոր է։ Այստեղ ձեր առջև Արցախն է կանգնած, որոնք հավատում են, որ Արցախը մնալու է իրենցը, որոնք հավատում են, որ իրենք հետ են բերելու այն բոլոր մասնիկներ Արցախի, որոնք կորցրել ենք այսօր, որովհետև գիտեք պատմությունը ցույց է տվել, որ Արցախը շատ է գնացել և ետ եկել, և անպայման, իսկ ամենակարևորը այն է, որ մենք բոլորս պետք է հավատանք և կմատ կենանք իրենց, որ իրենց։ Եվ ամենակարևորը, երբեք ու երբեք չպիտի հաշտվենք, որ մենք կարող է Արցախը կորցնենք, այն օրը, որ մենք հաշտվենք, որ մենք կարող ենք Արցախը կորցնել, մենք կկորցնենք, եկեք մեր ծափահարություններով այս Thank you.
Այնուհետև խումբը մեկնեց Գերմանիայի Քյոլն քաղաքը, որտեղ արցախցիներին հյուրընկալեց Գերմանիոթի մի սրբազան հայր, գերաշնոր Տեր Սերովփեղ եպիսկոպոս Իսախանյանը։ Ուզում եմ Պարուր Սևակի խոսքերը հիշել ազգ, որ ապրելու համար մեռել է հաճախ, սակայն մեռնելու մտադրությամբ չի ապրել երբեք, Արցախը չի ապրել երբեք մեռնելու մտադրությամբ, ապրում է Արցախը, հալալ լինի ձեզ, որ այսօր Արցախը բերեցի մեզ իրական Արցախը։ Ես պատերազմից հետո 4 անգամ եղել եմ Արցախում ու գիտեմ այն արցախցու համար կամքը, այն համառությունը, այն կողը, որ մենք ենք ասում, ձեզ պահել է այդ հողի վրա, եւ ինչպես երեք ասեցիք, իսկ ով է ասել, որ մի անգամ ենք մենք Արցախ ազատագրելու, նորից ենք ազատագրելու այդ Արցախը։ Այս դիտակցությամբ պետք է ապրենք, այո, այսօր վիրավոր է Արցախը, բայց Արցախը մեր պատմության ընթացքին շատ վերքեր է տեսել ու դարձյալ նորից բանաստեղծի բարերով ասած, ընկել է, սակայն երբեք չի ծնկել, ուրեմն չի ծնկելու Արցախը, եւ դուք այսօր այդ Արցախը միայն մեր տատիկն ու պապիկը չեն, մեր լերները չեն, որ մեր հարազատ են, սիրելի են այդ Արցախը, բայց մարդիկ են այնտեղ ապրող, եւ մենք պետք է այդ մարդկանց կողքին լինենք, ապրենք, ապրեցնենք, Արցախը ապրեցնողը առաջինը դուք եք, հազարամբ շնորհակալություն ասեք։ Հաջորդ քաղաքը Բերլինն էր, ուր ներկայացումը տեղի ունեցավ Հայ բարեգործական ընդհանուր միության Գերմանիայի մասնաճյուղի կազմակերպությամբ։ Բերլինից խումբը ուղևորվեց Ավստրիայի մայրաքաղաք Վիեննա։ Այստեղ ներկայացումը տեղի ունեցավ Սուրբ Ռիփսիմե եկեղեցու հովանու ներքո հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Անդրեաս Քահանա Իսախանյանի առաջնորդությամբ եւ Էդվարդ Ֆրանգուլյանի ատենապետությամբ։ Արցախի թատրոնի ելույթները եվրոպահայության համար միայն թատերական արվեստի վայելք չէին, այն յուրատեսակ ուղերձ էր առայն, որ Արցախը կա, որ արցախցին ամուր կանգնած է իր հողի վրա եւ իր համար պայքարում սպասում է համայն հայության աջակցությանը։